Մայիսի 26-ին մենք հրճակեցինք օրինակելի բանակցային օրակարգի մասին։ Այն է, իրական կայուն արժանապատիվ երկարաժամկետ խաղաղության հաստատում, ուժի սպառնալիքի վերացում, մարդասիրական խնդիրների հրատապ լուծում, հատկապես Արցախի մեր ռազմաքաղաքական ղեկավարության և գերիների վերադարձով պայմանավորված հարկադրանքի կիրառման դադարեցում, խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններ ներառելով արցախցիների վերադարձը լայն իմաստով անվտանգության և իրավունքի հարցերով։ Այստեղ ուզում եմ անդրադառնալ մեր սիրելի արցախցի քույրերի և եղբայրներին առանձնապես։ Վերջին շրջանում, հատկապես սրբազան պայքարի ընթացքում, աննկարագրելի սրություն են ստացել արցախցիների նկատմամբ հարձակումներն ու հալածանքները, թե սոցցանցերում, թե ֆիզիկապես, ակնհայտորեն ուղղորդված բնույթ կրելով, այս իշխանությունների վարած հանցավոր քաղաքականության հետևանքով բնավեր եղած մեր սեփական ժողովուրդը այսօր իսկ թիրախավորվում է հենց իշխանական ուժերի և գործիչների կողմից։ Հանրության մեջ բաժանարար գծեր գծողները արցախցիների նկատմամբ թշնամություն և ատելություն սերմանողները ոչ միայն պիտի ենթարկվեն հանրային պարսավանքի, այլև պատասխանատվության պիտի կոչվեն իրավական դաշտում։ Վերադառնալով օրակարգին, Հայաստանի Հանրապետության տարածքից ադրբեջանական զինված ուժերի դուրս բերում, սահմանազատման և սահմանագծման գործընթացի մեկնարկը խաղաղության պայմանագրի կնքումից հետո և ոչ թե այսպես կոչված առաջ, համապատասխան Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը միջազգային չափանիշներին, հստակ քարտեզների հիման վրա համապարպակ և ոչ տեղային կերպով և երաշխավորների ներգրավմամբ։ Մենք պետք է փակենք չվերջացող պատերազմի դուռը։ Վերստին ցանկանում եմ հիշեցնել, սիրելի ժողովուրդ, անցումային կառավարության և նրա գործառույթների մասին, որովհետև այս ամբողջ ընթացքում, այս մեկ ամսվա ընթացքում անընդհատ շահարկվել, խոսվել է այդ մասին, անընդհատ քննարկվել է այս թեման, և ես այսօր որոշեցի ևս մեկ անգամ անդրադառնալ։ Անցումային կառավարությունը, որ մենք կոչել ենք հաշտության կառավարություն, պիտի գործի օրակարգային հստակ երեք ուղություններով, վեր կուսակցական սկզբունքով։ Առաջին, հաշտության կառավարությունը պետք է կազմված լինի բոլոր ունակներից, իրենց մասնագիտական վաստակով, գիտելիքներով և նվիրումով։ Ներքին հաշտության և արդարության ու արդարադատության սկզբունքի վրա։ Այստեղ ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր է այսպիսի կառավարության համար գործելու ճշմարտության և արդարության առաջնորդության, մերժելով եսակենտրոնությունը
երեսպաշտությունը, անբարտավանությունը, սեփական գերակայությունը կամ ինքնահավան բացառիկությունը, պատեհապաշտությունը, անպատասխանատվությունը, անհագ իշխանատենչությունը եւ այլն եւ այլն։ Երկրորդ, արտաքին հարաբերություններում իրական խաղաղության առանց հակաների հայկական օրակարգով, որի մասին քիչ վերը արդեն խոսեցին։ Երրորդ, սահմանված ժամկետներում արտահերթ կամ հերթական ընտրությունների նախապատրաստում եւ անցկացում առանց հավակնություն ունենալու, առանց հավակնություն ունենալու մասնակցելու այդ ընտրություններին, ազատ եւ թափանցիկ միջավայր եւ մեկնարկային արդարություն ապահովելով անխտիր բոլոր քաղաքական ուժերի համար,